Սուխալրվի աղամի ծոցիալով սել վեսբուկշի դարձել դա ինպորմացի էրլ դանիս մերվ է սաշջել աղսրուլը միս դած ասաբուլը բաշի մոմխտար առավուլը բասը դած ասաբուլը բաշի սպեցելորի դանիշնուլը միս ռազմի շեսուլ Իսին իշեույդնեն ծիխեշի սաղած զմեծ խանսիրկունան դախլու է բիտ շիգնիտ, ռոցա գամովիդեն մատ հարաների ինպորմացի արմիած ոտես արձ ոջախիստ ավրևց, արձ չույն արձ ժուրնալիստ էպս, իսե ուղեցրատ կաքրնեն տերիտորիիդան, չույն ուկավշիրտե բոդիտ, գուրյանի ուսի ժուրնալիստի ուկավշիրտե բոդա պրեսցենտրիս խեմտխանելս, ոմբուցմենիս աս, մագրամիս արիձլեղ ոդա ինպորմացիաս, ձեխոդար ամոդենի մեծ ուչի թվիտոն գավավրցելև, չույն ուխսնի դիտում դ